Ես ավելի ընդարձակ ելույթ եմ պատրաստել, քիչ ծրագրային, որպեսզի ավելի մատչելի դարձնենք նաև այն ընդհանրությունները, որ ունենք մեր գործընկեր արդեն կուսակցության քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության հետ եւ ավելի պարզություն մտցնելու նաև այն գործընթացների նկատմամբ մեր վերաբերմունքը, որ այսօր տեղի ունենում հարավում, Հայաստանի սյունյաց աշխարհում եւ ի վերջո այդ գործընթացները մեծապես շոշափում են Հայաստանի ներքին եւ արտաքին քաղաքական հիմնահարցերը եւ չեմ սխալվի, եթե ասեմ, որ հենց Սյունիքով այսօր անցնում է Հայաստանի ինքնիշխանության, Հայաստանի անկախության ողնաշարը եւ մեր նաեւ արձագանքից է կախված, թե որքան ամուր եւ անկոտրում կմնա այդ ողնաշարը եւ որքան մենք կհաջողենք մեր այս ձգտումների, մեր այս ցանկության մեջ այստեղ խոսվեց արևելքի, արևմուտքի առհասարակ կողմնորոշումների մասին, ով կարող էր մտածել, որ Սյունիքի եւ այս պահին Հայաստանի սահմանների հետ տեղի ունեցողի շուրջ կարող է Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև լուր կոնսենսուս ձևավորվել, այսինքն Հայաստանը ընդունակ է դառնում այսպիսի համաձայնությունների ուրեմն կենտրոն դառնալ եւ սա է Հայաստանի արժեքը եւ Հայաստանի նշանակությունը, որը մեր ուժը պիտի հաստատապես պաշտպանի եւ նյութականացնի իր գործունեության մեջ առաջիկա խորհրդարանում 8-րդ գումարման արդեն։ Այսօր չափազանց դժվար է իհարկե խոսել, լռելը թերևս ամենաճիշտը կլիներ, որովհետև այն ինչ տեղի ունենում երկրում եւ դրան ուղեկցող այս ընտրական գործընթացները գրեթե անհամատեղելի են։ Ես կարծում եմ լուր գործելու լռությամբ եւ աշխատանքով դրսևորվելու ժամանակաշրջանը, իսկ եթե որոշում ենք խոսել, ապա միայն կոնկրետ ծրագրերից, կոնկրետ խնդիրներից, առանց պաթոսի, առանց ճոռոմաբանության, խոսել առարկայորեն, վերհանել ներքին եւ արտաքին անվտանգային խնդիրները, փնտրել այլընտրանքներ, փնտրել նոր դաշնակիցներ, գործընկերներ եւ այդ ամենի առանցքում դնել մեր ներքին հայաստանյան եւ համահայկական ռեսուրսը, փնտրել այդ ռեսուրսն իր բազմազանությամբ եւ բազմաշերտությամբ հանդերձ հայկական պետության շատ կոնկրետ խնդիրներին ծառայեցնելու առարկայական մեխանիզմներն ու գաղափարները, որպեսզի հայկական պետականության գալիք տասնամյակների ընթացքում ամեն տարի մենք կարողանանք հիմնավորապես եւ որակապես փոփոխությունների հասնել։ Մեր աչքի առաջ մեր պետության, նորանկախ պետության գոյության 30-րդ տարում իր գոյության ողջ ընթացքում Հայաստանի բոլոր իշխանությունների կողմից հունցված, ստեղծված, ձևակերպված անվտանգային համակարգը մեր աչքի առաջ փլվում է եւ մենք փաստորեն ականատես ենք դառնում այն կեղծիքի, այն ստի, որի մեջ մեզ պարտադրաբար պահել են։ Մեկ շաբաթ է անցել այն օրից, երբ ադրբեջանական զինուժը ներխուժել է Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածք եւ ոչ մի հոդաբաշխ, ոչ մի համարժեք արձագանք Հայաստանի ռազմավարական դաշնակից Ռուսաստանից եւ այն ռազմաքաղաքական դաշինքից, որի անդամն ենք մենք, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մասին է խոսքը։
Սա ուղղակի քննություն է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության եւ ռուս-հայկական դաշնակցային հարաբերությունների համար։ Եվ ըստ էության 44-օրյա պատերազմը ինչպես մերկացրեց մեր պետության չգոյությունը, երբ 30 տարի ըստ էության կառուցել ենք մի բան, որը այդ 44 օրը ընդունակ եղավ ուղղակի կազմաքանդել, այլև միջազգային այն իրավահարաբերությունները, որը մեզ թվում էր թե կան, բայց այսօր ամբողջությամբ նոր լույսի ներքո բացահայտվում է, որ դրանք իրականում գոյություն չեն ունեցել։ Իհարկե, մենք տեսնում ենք զանազան արձագանքներ Ռուսաստանի պատկան, այսպես գերատեսչությունների ղեկավարների կողմից, մենք տեսնում ենք ակնկալիք, որ Հայաստանը աջակցության համար պիտի խնդրի, աղաչի, պաղատի, գրություններ ուղարկի, որոնք ոչ մի կերպ չեն հասնում պատկան մարմիններին, բայց ես կարծում եմ, որ իրերի այն ընթացքը, որին ականատես ենք մենք, բոլորովին լավագույնս ուրեմն ցույց է դնում զարգացումների այնպիսի ընթացք, որը շահեկանորեն կարող է իրապես երկարաժամկետ կայունության եւ խաղաղության տանել մեր տարածաշրջանը եւ մասնավորապես մեր երկիրը։ Ըստ էության մենք գնում ենք արտահերթ ընտրության, միջև վերջ վստահ չլինելով այդ ընտրությունները կայանալու են թե ոչ։ Չի բացառվում էսկալացիա, չի բացառվում, որ որքան էլ հայկական կողմը զուսպ եւ առանց այսպես սադրանքների ենթարկվելու կարողանում է կառավարել իրավիճակը, չի բացառվում, որ իրավիճակը իսկապես սրվի եւ ամեն ինչ տանի ռազմական էսկալացիայի եւ այդ պարագայում չենք կարող բացառել, որ ազգային ժողովը կարող է ռազմական դրություն հայտարարել եւ կարող են այդ ընտրությունները տեղի չունենալ, բայց նշանակված ընտրությունները մեր պետության, մեր պետականության համար ոչ պակաս կարևոր իրադարձություն եւ միջոցառում է եւ մենք պիտի պատրաստ լինենք հավասարապես եւ ընտրության եւ պատերազմի։ Եվ այդ պատերազմը, որը մեզ պարտադրում է արտաքին թշնամին, եւ այն պատերազմը, որը ներքին թշնամին է այսօր իր համար միջոց դարձրել ռևանշի, մեզ համար հավասար գոյաբանական արժեք եւ կարեւորություն ունի եւ մեր պետականության գոյության համար երկուսն էլ հավասար կարեւորություն եւ իմաստ ունեն։ Եվ երկուսն էլ անվախորեն մենք պատրաստ ենք դիմագրավել եւ որպես առանձին քաղաքական միավորներ եւ որպես արդեն մեկ ընդհանուր ճակատ։ Կա համոզում, որ Հայաստանի այս առաջիկա ընտրությունները որևէ էական բան չեն փոխելու մեր կյանքում։ Այդպես գուցե կարելի էր կարծել մի պարագայում։ Իշխանությունը նվաճել կամ վերանվաճել ոչ թե ժողովրդի քվեին արժանանալ պատրաստվողները մեր երկրի զարգացման մասին ոչ մի խելամիտ գաղափար չունեն եւ իրենց կռիվն էլ դրա մասին չէ, այլ իշխանությունը զավթելու, թալանելու եւ եղեկելու։ Նայեք Հայաստանի անունից հանդես եկող բանդիտական խմբավորումների պարագլուխները ինչ քաղաքական խնդիրներ են ներկայացրել ցայսօր։ Չեք կարող վկայաբերել գեթ 1 ծրագրային առաջարկ երկրի զարգացման, երկրի ապագային միտված։ Ինչպես են բացատրել Հայաստանի մարտահրավերներն ու ինչ լուծումներ են առաջարկում այս ճգնաժամից դուրս գալու համար։ Երբ է որևէ մեկը հոդաբաշխ կարծիք հայտնել պատերազմում պարտության պատճառների, իրենց բաժին մեղքի, դրանց լուծման ուղիների, Հայաստանի արտաքին պաշտպանության ու անվտանգության խնդիրների,
ռազմական շինարարության, սպառազինության ծրագրերի, ռազմական դոկտրինի, ազգային անվտանգության ռազմավարության, Հայաստանի տնտեսական եւ ռազմական մրցունակության, Հայաստանի անկախության եւ ինքնիշխանության եւ դրանք պաշտպանելու վերաբերյալ։ Դրանցից եւ որևէ մեկի խոսույթում դուք չեք հիշի անկախություն եւ ազատություն բառերը։ Բացի Ռուսաստանին անդադար ու անվերապահ հավատարմություն հայտնելուց, այս մարդկանց ու ուժերի կողմից ուրիշ որևէ միտք, որևէ գաղափար չեք կարող մտաբերել։ Անհեթեթ կարգախոսներով զարդարված նենք արևմուտքի լիբերալիզմի, կրկնակի ստանդարտների, ընտրովի արդարադատության, ՆԱՏՕ-ի, ՑՌՈ-ի, ԳՌՈ-ի ու ՖԲՌ-ի, անգլիական իմպերիալիզմի թեմաներով հիստերիկ քարոզարշավ միայն։ Ու հնարավոր եւ անհնար տարբեր թիրախներ եւ այս բոլորը միայն մեկ նպատակով՝ պատերազմում պարտության իրական պատճառները ամեն գնով սքողել ու հանրությանը հրամցնել մի սուտ, ըստ որի արևմուտքի անտարբեր հայացքի ներքո եւ աջակցությամբ Թուրքիան եւ Ադրբեջանը օգնեցին գրավել Արցախը, իսկ Ռուսաստանը փրկեց հայերին վերջնական կործանումից։ Սրանից ավելի ստոր, ամոթալի, բայց նաեւ բացահայտ հակահայկական գործունեություն դժվար է պատկերացնել։ Դրա նպատակը հայկական հասարակության ապակողնորոշումն է, սեփական ուժերի ու ապագայի նկատմամբ հավատի խարխլումը, պատերազմի իրական պատճառների ուսումնասիրության ձախողումն ու հայկական պետականության կործանումը։ Պատերազմում Հայաստանի պարտության իրական ակնհայտ պատճառը Հայաստանի թույլ պետական համակարգն էր, անկարող ղեկավարությունն ու քաղաքական ողջ դասը ու վերջում 30 տարում կառուցված ազգային անվտանգության ու պաշտպանության պարադիգմա։ Սա է Հայաստանի պարտության իրական պատճառը, ոչ թե Արևմուտքը, ոչ թե Ազատություն ռադիոկայանը, ոչ թե Սորոսը, ոչ թե Իսրայելը, ոչ թե Թվիթերը կամ Ֆեյսբուքը, ու հաստատ ոչ ադրբեջանական պրոպագանդան։ Եվ այդ պարտության պատճառով հասկանալիորեն ստեղծված հանրային դեպրեսիայից դուրս գալու ճանապարհը պարտության պատճառները սթափ գնահատելն է, դրանք վերացնելն ու երկիրը այս կործանարար ընթացքից, այս աղետաբեր ուղուց հետ մայրուղի բերելն է։ Պարտությունը եւս պետք է արժանապատվորեն կերպով հաղթահարել ու ընկնելուց հետո կրկին ոտքի կանգնել, ավելի իմաստնացած, ավելի զուսպ, փորձված եւ ուժեղացած, ոչ թե շարունակել թավալ գալ գետնին, մատնացույց անել բոլորին, բացի ինքներս մեզնից ու սպասել, որ մեկը կգա ու կփրկի մեզ։ Ադրբեջանը ժամանակին զիջեց տարածքներ, հասկացավ, որ իր ուժը զարգանալու, աշխարհին ինտեգրվելու մեջ է։ Հակառակ բոլոր կանխատեսումներին կառուցեց իր էներգամուղներն ու կապվեց միջազգային տնտեսությունը, այդպես ուժ հավաքեց։ Հայաստանը կորցրել է տարածքներ, բայց շարունակում է խորացնել իր կործանման ընթացքը, շարունակում է Ռուսաստանից իր կախվածությունն ու պատանդ մնալ այդ մտածողությանը, որն իրեն պարտության մատնեց։ Արցախը կորցնելուց հետո Հայաստանում ոչ միայն չի դադարել, այլև սաստկացել է ռուսական բազմանիստ հոգեբանական պատերազմը։ Դրա թիրախում են հանրության բոլոր խավերն ու շերտերը։ Դրա միջոցը կեղծ կամ խեղաթուրված տեղեկատվությամբ ու սուբվերսիվ գործողություններով բոլորին միմյանց դեմ հանելն է, իսկ նպատակը հայկական հանրության վերջնական կամազրկումը եւ պետականության նկատմամբ հավատի ոչնչացումը։ Եթե այսօր Հայաստանում չհասունանա գիտակցումը այս իրավիճակի ողջ վտանգավորության, ապա մենք կկորցնենք այն, ինչ դեռևս ունենք, մեր կենսունակությունը
եւ ռացիոնալը իբրև անկախ պետություն։ Արցախյան 44-օրյա պատերազմում Հայաստանը ծնկի բերվեց ռուս-թուրքական դավադիր բարեկամությանը։ Հայաստանը, Արցախն ու հայությունը կուլ գնացին իրենց կույր, անտեղյակ ու անպտուղ ռուսահաճությանը։ Գործող իշխանությունը եւ նրանց իրավանախորդները միամտորեն համոզված էին, որ Ռուսաստանը տեր կկանգնի եւ թույլ չի տա, որ Թուրքիան մտնի Կովկաս ու հետամուտ կլինի իր ռազմավարական շահերին, պարտավորություններին կամ ավելի ճիշտ այդ շահերի մասին նախկին եւ գործող իշխանությունների թյուր պատկերացումներին։ Հայաստանում բոլոր իշխանությունները վստահել են ռուսական տեխնոլոգիական գերակայությանը, որովհետև չեն ցանկացել նեղացնել ռուսներին։ Հանցավորության հասնող հանգստությամբ ու անտեղյակությամբ բոլոր իշխանություններն իրենց գործը փութաջանորեն եւ նվիրված անելու փոխարեն, հայրենիքը շենացնելու փոխարեն պարզապես ապավինել են ռուսներին, որոնք մեր ողջ ժողովրդին հիմա կանգնեցրել են փաստի առաջ, ծնկի բերելով թուրքերի ու ադրբեջանցիների ոտքերի մոտ։ Քաղաքական, ռազմական հաշվարկներում, պլանավորման մեջ, աշխարհայացքում, կառավարման հայեցակարգում գործվել են ճակատագրական սխալներ։ Ես դիմում եմ գործող իշխանությանը, պատերազմից հետո շրջանառության մեջ դրված դավաճանի, կապիտուլյանտի, հողատուի վերաբերյալ պրիմիտիվ նարատիվի կրողը չենք մենք։ Մենք չենք հավատում, որ դուք ծախել եք Արցախը, բայց ձեր հանցավորության հասնող անկարողությունը, մտավոր ծուլությունն ու ամբարտավանությունն ու մեծամտությունը մեզ բերել, հասցրել է այս իրավիճակին։ Հետպատերազմյա վերականգնումը առաջին հերթին պահանջում է մեր զոհերի հիշատակի խնկարկումից զատ, հանուն նրանց հիշատակի նաև վերագտնել այն ոգին, որով հենց նրանք իրենց կյանքն էին զոհաբերում, հանուն Հայաստանի, հանուն Արցախի եւ հանուն մեր սուբյեկտայնության։ Արցախյան երկրորդ պատերազմից հետո մենք այլ առաջնահերթություն չունենք։ Հայաստանը այլ օրակարգ չունի։ Մեզ անհրաժեշտ է ոտքի կանգնել, զարգանալ, կրթվել, արդիականանալ։ Քաղաքական դաշտի որոշ դերակատարներ, ովքեր մեզ սովորեցրել են հաշտվել մեր փոքրության հետ, փոքրությամբ պայմանավորված մեզ սովորեցրել են մեր անկարողության մասին։ Ասում են, Հայաստանը չի կարող հաղթել Թուրքիային, առավել ևս տարածաշրջանում թուրք-ադրբեջանական համատեղ նկրտումներին եւ ծրագրերին։ Թուրքիայի մեր ռեգիոնի մյուս թշնամիների դեմն առնելու միջոց եւ հնարավորություն կա։ Դա Հայաստանի ուղղահայաց արդիականացումն է, տեխնոլոգիական կատարելագործումը, տնտեսական զարգացումն ու ենթակառուցվածքների ստեղծումը, արտադրական, էներգետիկ, հաղորդակցային եւ տիեզերական։ Հայաստանը պետք է կառուցի ամենաժամանակակից ճանապարհներն ու հաղորդակցության միջոցները։ Հայաստանը պետք է ունենա գիտության, տնտեսության, արտադրության ու քաղաքականության ֆունկցիոնալ շղթա։ Ուղղակի պետք է թևներս քշտենք ու աշխատենք, անկախ նրանից խաղաղություն է, թե պատերազմ։ Ոչ մի ժամ չպետք է հանգստանալ։ Հայաստանը հանգստանալու ժամանակ չպետք է ունենա։ Հայաստանի ոչ մի ներկա ու անցյալ ղեկավար կամ ապագա ղեկավարության ոչ մի հավակնորդ, որը չի տեսնում Հայաստանի ազատությանն ու անկախությանը, Ռուսաստանի ներկայացրած սպառնալիքն ու չի ցանկանում ժողովրդի հետ անկեղծորեն խոսել դրա մասին, հարգանքի արժանի չէ։ Ոչ էլ արժանի է իր պաշտոնին։ Քաղաքական հավկուրությունը եւ գլխակեր ինքնախապեյությունը տեղ չունի մեզանում այլևս։ Վերջին շրջանում եւ հատկապես օրերին կրկին ակտուալացել է հարցը. անվտանգություն թե ինքնիշխանություն, անվտանգություն թե անկախություն։ Առանց ազատ Հայաստանի չկա անկախ Հայաստան։
Առանց անկախ Հայաստանի չկա Հայաստան պետություն ընդհանրապես։ Ուզում ենք տեսնել Հայաստանն ազատ, եկեք ատամներով, մեր մարմնով, մեր սրտով պահենք ու ամրապնդենք մեր անկախությունը։ Եվ հակառակը։ Մեր ազատությունները, հանուն որոնց մենք տասնամյակներով պայքարել ենք, հնարավոր են բացառապես անկախության պայմաններում։ Սա է հայ ժողովրդի միակ արժանապատիվ եւ բնականon կենսակերպը, եւ ուրիշ ճանապարհ չկա։ Պետությունը պարտվում է այն պահից, երբ նրա հասարակությանը խեղդում են չափազանց վտանգավոր մի բանաձևով, որ իբր ժողովրդավարության, մարդու իրավունքների, ազատությունների մասին խոսելու ժամանակը չէ, պետք է արտաքին վտանգների մասին մտածել։ 30 տարի Հայաստանում մարդու իրավունքը ստորադասվել է արտաքինին, որի հետևանքով այդ նսեմացած ստորադասված մարդն էլ արձանագրել է արտաքին ու ներքին պարտություն, որովհետև ոնց էին ասում 30 տարի Հայաստանի ամենամեծ ռեսուրսը մարդն է։ Հեղափոխությունից անմիջապես հետո բազմաթիվ անգամներ խոսել եմ պետության զավթմանը իրավաքաղաքական գնահատական տալու անհրաժեշտության մասին։ Մեր ճակատը հանձնառություն է ստանձնում հանդես գալ այդպիսի գնահատականով, ապա մոնտաժելու պետության զավթման համար բարեփոխված, այսպես կոչված, սահմանադրությունը, կառավարման համակարգը, դատական համակարգը, իրավապահ համակարգը եւ բոլոր այն ինստիտուտները, որոնց շնորհիվ հնարավոր է եղել մաֆիայի, բանդիտների իշխանությունը Հայաստանում։ Քանի դեռ համակարգային գնահատական չի տրվել Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի կառավարման ռեժիմների կողմից պետության զավթմանը, տնտեսական, կրթական, գիտական, քաղաքական, սոցիալական, բնական ռեսուրսների, անվտանգության եւ այլ բնագավառներում համակարգային լուծումների փոխարեն հատային խնդիրների լուծման ուղղությամբ քայլերը հանդիպելու են ամբովանդակ դիմադրության, գնահատականը չստացած եւ ընդդիմադիրի դիմակ հակած գործիչներն էլ գործիչների անուններով հանդես եկողները եւ նրանց հպատակների կողմից հանդես եկողները մեզ շարունակելու են խաբել եւ հանդես գալ այնպիսի կոչերով եւ այնպիսի դաշինքներով, որոնք որևէ կապ չունեն իրականության հետ։ Անպատիվները հանդես են գալիս պատիվ ունեմ անունով, Հայաստանը կեղեքածներն ու Հայաստանը գնդակահարածները հանդես են գալիս Հայաստան անունով դաշինքի անունից։ Ինչ կապ ունի Սյունիքում այսօր տեղի ունեցողը։ Մեղրիի կամ Զանգեզուրի միջանցքը մեր պետության ամենաճակատագրական իրադարձության հոկտեմբեր 27-ի հետ։ Այն ինչ չկարողացան անել հոկտեմբերի 27-ից հետո, դրա հեղինակներն ու իրագործողները փորձ է արվում անել այսօր։ Այն ինչ հնարավոր չդարձավ անել անմիջապես մարտի 1-ից հետո, արվում է այսօր։ Մաֆիան արեց ամեն ինչ թույլ չտալու համար պետության զարգացումը եւ արժանապատիվ ապագա կառուցելու մեր հնարավորությունը։ Պետությունը չունի ըստ էության դիմադրողունակություն եւ նրա հետ որոշել են անել ինչ ուզում են պետության թշնամիները ներսից, արտաքին թշնամիները դրսից։ Որևէ պետության համար կարևորագույն առաջնահերթություն է բանակը եւ արդարադատությունը։ Չկա բանակ, չկա պետություն, չկա արդարադատություն, հավասարապես չկա պետություն։ Պատերազմից հետո ամբողջ աշխարհը այս պահին սերտում է Արցախյան պատերազմի դասերը, արդիական տեխնոլոգիաների դերն ու օդային ու մարտական ընդհանուր գերակայության մեջ փոփոխություններ ուժային հարաբերակցության, ավանդական պարադիգմերում, կազմակերպական ու կառավարման նոր մոդելներ, նոր զինատեսակներ, ինտեգրացված մարտավարություն եւ այլն։ Միակ կողմը, որն այս պահին անգործ, աննպատակ ժամանակ է մատնում, Հայաստանն է։ Ոչ մի նորմալ ուղղություն, ոչ մի նորմալ գրասենյակ, որի հետ կարող ես գործ անել, ոչ մի ծրագիր, ոչ մի հետևողականություն
երկրին իրապես տեր կանգնելու ցանկության եւ կարողության ոչ մի նշույլ։ Բանակի արդիականացման թեման մեր ճակատի համար լինելու է առաջնահերթ։ Պատերազմից հետո մենք պետք է հիմնովին վերակառուցենք մեր քաղաքականությունը եւ դրանում պետք է առանցքային դեր ունենա բանակը։ Բանակը պետք է լինի պատերազմող պետության թե ներքին, թե արտաքին քաղաքականության բովանդակության ձևավորման գործում կարևորագույն տարր եւ աշխուժ մասնակից։ Հենց այդ հանգամանքը նաեւ կբացառի կամ առավելագույնս կչեզոքացնի քաղաքական գործընթացներում բանակի բաց կամ ստվերային առնչությունը։ Հայկական բանակի արդիականացման գործում առաջնային մանդատը անշուշտ Ռուսաստանինն է եւ այստեղ քննարկելու հարց չկա։ Հայաստանի խնդիրը այդ համատեքստում առանց Ռուսաստանի վերակառուցումը չէ, այլ միայն Ռուսաստանով վերակառուցումը։ Հայկական բանակի արդիականացումը չպիտի լինի միայն Ռուսաստանի մասնակցությամբ, ներգրավվածությամբ եւ աջակցությամբ։ Ինչպես պետք է ձգտել տնտեսական դիվերսիֆիկացիայի, այդպես էլ բանակի հարցում պետք է լինի արտաքին գործընկերային միջավայրի դիվերսիֆիկացվածության նվազագույն աստիճան, որով լուծվում են ոչ միայն ռազմատեխնիկական, այլև ռազմաքաղաքական բազմաթիվ հարցեր։ Դատական համակարգը իր մեծամասնությամբ, ինչպես նախկինում, այսօր էլ մեծապես շարունակում է կառավարվել նախկին հանցավոր ռեժիմի պարագլուխների կողմից։ Վերջիններիս մասնակցությունը ընտրություններին ոգևորել է դատական համակարգին եւ հույսեր առաջացրել, որ կարող են վերադառնալ իրենց բաղձալի ժամանակները թալանի, կոռուպցիայի եւ դատական իշխանության հովանավորչության շրջանը։ Այդ իմաստով եւս քաղաքական միջավայրի փոփոխությունը եւ մեր մասնակցությունը ակտիվ դերակատարումը քաղաքական միջավայրում գործընթացներում թույլ կտա դատական համակարգը ոչ թե վեթինգի, այլ լուստրացիայի ենթարկել, որտեղ կարծում եմ, որ վեթինգը այլևս բավարար չէ, հատկապես վերջին ամիսներին տեղի ունեցողը եւ դատական համակարգի ուղիղ հովանավորչությունը ահաբեկչական խմբերին եւ այդ խմբերի պարագլուխներին վկայում է, որ մենք ունենք դատական համակարգ, որը հովանավորում է ահաբեկչությունը, հովանավորում է հանցագործներին, կառավարության շենք մուտք գործած այդ խմբերը կամ ազգային ժողովի խումբ խուժած խմբերը շարունակում են մնալ ազատության մեջ, ազգային ժողովի նախագահին մահափորձի ենթարկած եւ ոչ մի ներկայացուցիչ ազատազրկված չէ, գաղտնազերծված հեռախոսազրույցի հայտնի ներկայացուցիչները, որոնք նույնիսկ քաղաքական հայտ են ներկայացրել իրենց կուսակցություններով մասնակցում են ընտրություններին, նրանցից եւ ոչ մեկը պատժված չէ, եւ սա դատական իշխանության թեթև ձեռքով։ Եվ այս իմաստով մեր հանձնառությունն է այստեղ եւս հիմնավոր աշխատանք տանել եւ առողջացնել դատական համակարգը, հենվելով այն առողջ հատիկի վրա, որը անկասկած կա իդեմս այն մարդկանց, ովքեր իսկապես հավատում են Հայաստանում դատական, անկախ դատական համակարգի գոյությանը։ Ես այստեղ կուզեի իհարկե կանգ առնել նաև արտաքին քաղաքական դիվերսիֆիկացիային, բայց չեմ ուզում ծավալվել, մոտավոր շրջանակը արդեն կարծում եմ պարզ է, մենք մեր պետության գոյության կարևորագույն շրջանն ենք ըստ էության, շրջանի ականատեսն ենք, վկան ենք, ես ուզում եմ, որ մենք հավատանք, որ մեր երկնքում կրկին գարունը գալու է։ Որ Շուշիում խոնարհված եռագույնը կրկին ծածանվելու է։ Այսօր եկեք բուժենք մեր վերքերը, հավաքվենք մեկտեղ
ուղենք մեր մեջքն ու գնանք առաջ։ Չտրվենք ոչ թշնամուն, ոչ պատրանքային բարեկամին։ Աշխատենք պարզ ճակատով, առողջ մտքով, որ վաղը մեր երկրում նորից առավոտ բացվի։ Հույսներս դնենք միայն մեզ վրա։ Մեր տաղանդի, մեր հոգեկանության, մեր աշխատասիրության և լայնախոհության վրա։ Այսօր արդեն նոր օր է, վաղը արդեն նոր օր է։ Այսօր եկեք մտածենք, ինչպես ենք առաջ գնում, որպեսզի մեր ճակատագիրը չհանձնենք ուրիշին։ Մենք դառնանք մեր ճակատագրի պատասխանատուն և ճակատագրի տերը։ Շնորհակալություն։